Իվերսպես ուշադրություն անպայման դիտեք մինչև վերջատ կարևոր է, Մարիա Զախարովան, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի խոսնակը, հայտարարել է տվյալը, որ Ռուսաստանի Դաշնությունը շարունակում է իր ջանքերը գործադրել հայ-ադրբեջանական կոնֆլիկտի վերաբերյալ խաղաղլուծում գտնելու համար և նաև խաղաղության պայմանագիր ստորագրելուն է Ռուսաստանի Դաշնությունը ջանքեր գործադրում, Ռուսաստանի իշխանությունները իրենք հայ-ադրբեջանական կոնֆլիկտ ասելով չեն հասկանում, որ դա հայ-ադրբեջանական կոնֆլիկտ է, բայց 80-90-ականներին տեղի ունեցողը լինում էր Ռուսաստանի Դաշնության որոշման պատճառով, որ Լեռնային Ղարաբաղը համարվեց Ադրբեջանի տարածք, ավելի կոնկրետ տրվեց Ադրբեջանին 100 տարով Սովետի ժամանակ, որը բնականաբար ստեղծեց արդեն իսկ կոնֆլիկտ հայերի և ադրբեջանցների միջև, որոնց միջև հենց այնպես իհարկե փայլուն հարաբերություններ չէին, սովետական միության ժամանակ միգուցե միասին ապրել են հայերը և ադրբեջանցները, բայց դա չի նշանակում, որ ատելություն չի եղել, նախանձ չի եղել թուրքերի և ադրբեջանցները միջև իրենց հարստանալն ու հզորանալը, նախանձել են հայ ժողովրդին, դարերով այդ նախանձը եղել է։ Թուրքիան մտածում էր, որ ինչու պետք է իրենց երկրում թուրքերը ծառայեն հայերին, որովհետև հայերը այն ժամանակ մտավորականներն էին, ծառաները և այլ գործողությունները, անողները, որոնք կապ չեն ունեցել մտքի հետ, եղել են թուրքերը, քրդերը ու նմանատիպ այլ ազգեր։ Դե ադրբեջանցները այդ ժամանակ չեն եղել, որովհետև Ադրբեջան պետություն նույնիսկ չի եղել այդ ժամանակներում, բայց ինչ որտեղ այդ ամեն ինչը նաև այսօրվա ադրբեջանցիների մեջ կա, այդ նախանձը, ատելությունը գալիս է նրանից, որ սրանք եղել են մեր այն ժամանակվա ծառաները, բանվորները, որոնք աշխատել են հայերի առջև, աշխատել են հայերի տներում, գործարաններում, եղել են ծառաներ, և հիմա էլ իրենք չեն ուզում վերադառնալ իրենց նախկին առօրյային, որովհետև գիտեն, որ հենց հայերի ձեռք ինչ-որ հնարավորություն ալինում, հայերը դա օգտագործում են։ Դրա համար Ալիևը, երբ խոսում է հայերի մասին, պարնում է, որ հանկարծ չփորձեք Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ գործողություններ սկսել, այսինքն Լեռնային Ղարաբաղը երբեք չեք կարողանալու վերադարձնել, ինչու է ասում, որովհետև 80-90-ականների տեղի ունեցած պատերազմը դա լավագույն ապացույցն է այն բանի, որ հայ ժողովուրդը կարողանում է իրենից ավելի ուժեղ պետությունների ծնկի բերել և երբեք բացառություն չի կարող լինել այն, որ թե Լեռնային Ղարաբաղը, թե այլ տարածքներ հայկական զինված ուժերը երբ վերադարձնեն, այսօր IT ոլորտը Հայաստանում զարգանում է և մի շարք այլ ոլորտներ եւս զարգանում են, հայ միլիարդատերերը աշխարհով ավելի են շատանում, այսինքն հնարավորություններ կա Հայաստանի համար ստեղծված, որ Հայաստանը կարող է մի քանի տարուց ունենա մեծ հնարավորություններ, որից կարող է սարսափել Ադրբեջանը։ Դրա համար այսօր Ադրբեջանի նախագահը փորձում է բոլոր հարցերին շուտափույթ Ռուսաստանի հետ մեկտեղ կարգավորում տան, որպեսզի հանկարծ, որ հայերը մի օր էլի հզորանան, հայերը իրենց վրա հարձակում չգործեն, բայց իրենք չեն հասկանում հետևյալը, որ հարցը պետք է լուծվի նաև Հայաստանի ժողովրդի սրտով, որպեսզի հետագայում այդ հարցի անդրադարձ տեղի չունենա։ Իրենք Ռուսաստանը և Թուրքիան Ադրբեջանին աջակցում են մինչև վերջ, բայց այդ աջակցությունը չի կարող որևէ ձև դառնալ մշտական խաղաղություն։ Մշտական խաղաղություն կլինի միայն այն դեպքում, երբ Լեռնային Ղարաբաղի և հայ-ադրբեջանական հակամարտությունը վերջանա նրանով, որը կլինի ձեռնտու հայ ժողովրդի և ադրբեջանցի ժողովրդի համար հավասարաչափ։ Մնացած բոլոր տարբերակները ուղղակի կեղծիք են, որոնք բնականաբար մի օր կրկին բերելու են նոր պատերազմի։ Եվ այսպես ուշադրություն վերջերս հանդիպեցին Լեռնային Ղարաբաղի իշխանությունները և Հայաստանի իշխանությունները, անորոշ վիճակ էր, և այդ անորոշ վիճակը ստեղծվեց այն բանից հետո, երբ Պրահայում Մակրոնի, Ալիևի և Փաշինյանի հետ ընդհանուր հանդիպման ժամանակ որոշվեց, որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի տարածքները, Ադրբեջանի նախագահը ճանաչեց ու Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքները, Հայաստանի վարչապետը ճանաչեց։ Պաշտոնապես թղթեր չհրապարակվեցին, ստորագրված բաներ չկար, որ ճանաչվում է տարածքներ, բայց հայտարարության մեջ այդպես էր արձանագրված։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ասեց ոնց։ Այդ ինչպես որոշվեց, որ մենք ճանաչվեցինք Հայաստանի իշխանությունների կողմից Ադրբեջանի մաս։
Բայց այնտեղ չի արձանագրվում Լեռնային Ղարաբաղ բառը։ Բայց հարց, ինչ քարտեզ է եղել, որ դա ճանաչվել է Ադրբեջանի տարածք։ Եղելա չէ ինչ որ քարտեզ, որ դրել են Փաշինյանի արչև, Փաշինյանը ասել, այո, համաձայնեմ, սա Ադրբեջանի մաս է։ Ինչ բացատրություն է տվել Փաշինյանը Արայի Խարությունյանի, Ղարաբաղի նախագահին, մենք չենք կարող ասել, բայց միջև այսօր բողոքներ չկան։ Համենայն դեպս Ղարաբաղի վիճակը շատ լուրջ է։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար այս իրավիճակը բավականին ծանր է, եւ որովհետեւ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը այսօր ապրում է դեռևս խաղաղության մեջ, բայց ինքը 30 տարի խաղաղություն չի տեսել եւ հիմա ռուսների գնալուց հետո էլ այդ խաղաղությունը ով է երաշխավորելու, չենք կարող ասել կլինի խաղաղություն թե չի լինի, որովհետեւ այդ ընթացքում թե ինչ կորոշի ամբողջ աշխարհը Ղարաբաղի ժողովրդի համար ոչ ոք չի կարող ասել, բայց փաստացի կա մի բան, աշխարհը այս ընթացքում փորձում է անել ամեն ինչ, որպիսի օգուտ բերի Հայաստանի Հանրապետությանը, որպիսի ինչ որտեղ մեղ զիջումներ պլանավորեն Հայաստանի Հանրապետության համար։ Եվ մենք սա ենք միայն հասկանում։ Մենք չենք տեսնում, որ օրինակ Էմանուել Մակրոնը ստիպի Փաշինյանին, որ Փաշինյանը պետքա ճանաչի Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս եւ վերջ, Ղարաբաղի ժողովուրդն էլ կամ պետքա մնա Ադրբեջանի քաղաքացիություն ստանա կամ էլ պետքա հեռանա այդ տարածքներից, որովհետեւ այդ տարածքները իրենցը չէ։ Այդպիսի բաներ Հայաստանի Հանրապետության ղեկավարության առջև չեն դրել եւ վստահ ենք, որ չեն դնելու, բայց փաստացի կա մեկ բան, որ Հայաստանի Հանրապետությունը շատ վտանգավոր գոտում է գտնվում, որովհետև շատ քիչ է մնացել, որ Ռուսաստանի Դաշնության զորքերը կհեռանան շուտով, և բնականաբար հեռանալուց հետո ադրբեջանական բանակը խաղաղություն պահողը չէ, լինելու է բավականին ծանր հետևանքներ, լինելու է այնպիսի հետևանքներ, ինչպիսին ադրբեջանական զորքերի հրադադարի խախտումը կլինի, կամ ինչ-որ սարսափելի պահանջներ, օրինակ այդ պահանջները կարող է լինել հենց այն, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետքա ստանա Ադրբեջանի քաղաքացիություն։ Ծանր բաներ են, և մենք հասկանում ենք, որ այս ամեն ինչը դեռևս Հայաստանի Հանրապետության և Ղարաբաղի ժողովրդի համար չեն կարող լինել ընդունելի, իսկ ինչու դեռևս, որովհետև հնարավոր է ապագայում ավելի քիչ ցավոտ զիջումներ առաջարկեն, իսկ մենք չենք ասում, որ մենք զիջումների չենք գնալու ընդհանրապես, պետքա բաներ ընդունելու կընդունենք, բայց եթե աշխարհը պատրաստվում է Ղարաբաղի ժողովրդին սկուտերի վրա մատուցել Ադրբեջանին, այդպիսի բան տեղի չի ունենալու, Ադրբեջանը ստացել է 7 շրջաններ եւ ինքը պարտավոր է աշխի նստել Ղարաբաղի ժողովրդի ներկայացուցիչների հետ եւ ընդհանուր որոշումներ պետքա ընդունի, ինչքան որ Ալիևը համարի, որ ինքը ավելի բարձր է, քան Ղարաբաղի ղեկավարությունը, եւ ինքը չի կարող նրանց հետ բանակցել, միևնույն է Ալիևը ստիպված է, որովհետեւ այն